Վերջին շրջանում հաճախ ենք հանդիպում բաժանությունների եւ իհարկե բաժանությունը դժվար իրադարձություն ա մարդու կյանքում, ճգնաժամային փուլ ա եւ գալ այդ որոշման հաճախ լինում ա շատ դժվար, չէ՞ որ ամբողջ կյանքը շատ-շատ բան քանդվում ա, փոխվում ա, կարող ա ունենանք շատ տարբեր հույզեր, հա, չգիտեմ, կարոտ, ցավ, վախ, կոնկրետ ինչ-որ խնդիրներ, սկսած սոցիալական, ֆինանսական եւ այլն, եւ այլն։ Շատ կարեւոր է հիշել, որ այս բոլոր հույզերը, զգացմունքները անցողիկ են, ունեն իրանց ժամանակը եւ եթե տեղ տանք այդ բոլորը ապրենք, վերապրենք, մի օր իրանք անցնելու են եւ լույս ա բացվելու, սկսվելու է նոր շրջան, նոր կյանք։ Իհարկե, էս ճանապարհը, որը մարդ անցնում ա, կարևոր է ունենալ միշտ օղակ, տենց շրջապատված լինել աջակցող մարդկանցով, զբաղվել եւ տեղ տալ ֆիզիկական ակտիվությանը, փորձել պահել սենց որոշակի օրակարգ, որը կօգնի, հա, այդ տագնապային վիճակներին կառավարել։ Եթե չի ստացվում ինքնուրույն դուրս գալ, չվախենալ, չամաչել դիմել մասնագիտական օգնության, որովհետև հոգեբանի հետ կարելի է այդ բոլոր հույզերը անվտանգ եւ ապահով վերապրել եւ սկսել նոր շրջան եւ անպայման հիշել, որ բաժանումից հետո կա կյանք։